ստեղծող Մաշտոցին էլ են ատում եւ հայ մեծերին էլ են ատում, որովհետեւ մեզ ուզում են տեսնել մի սովորական ազգ, բայց այս ազգը, որ աշխարհի պատմության մեջ, մարդկության պատմության մեջ մեծ ներդրում ունի, ավանդ ունի դրական իմաստով, կարողացել է, այո, լուսավորել այս մոլորակը, մարդկանց հոգիները, հիմա ընկել են այս խավարամիտ չարքապատկանների հետևից են գնում, է հասկացանք, լավ, մի քանի մոլորյալներ, բայց մեր ազգը չունի այդ սթափ մտածողներին, իհարկե ունի, իհարկե ունի, եւ ես հավատում եմ ձեր տիրական քայլին, եւ ոչ էլ նայեք, թե ով է ձեզ դրսից, ներսից կառավարում, ձեզ թող կառավարի Հայկ Նահապետը, հայ ժողովուրդը, եւ եթե ական եք ուզում, եղեք ուրեմն Հայկ Նահապետի զինվորը, եղեք Եռաբլուրի քաջերի զինվորը, եւ պայքարեք ու կտեսնեք, որ հաղթանակը ինքն է գալիս, փարվում ձեզ։ Սիրելի ժողովուրդ, ճիշտ ընտրություն կկատարեք։ Եվ այս անգամ թույլ չտաք չարքապատկան հողատուներին, հայրենադավերին տիրական դառնալ մեր երկրում։ Ես եմ շնորհակալ։